Բարի լույս, սիրելի ընկերներ, քիչ առաջ Վազգեն Սաղաթելյանը իր էջում նշեց, որ իրենց տուն դիմակավորված անձինք են եկել ԱԱՑ-ից, հավանաբար իրանք են էլի սիրում տես դիմակավորված գործողություններ կատարել Նիկոլ Փաշինյանի հրահանգով, եւ միաժամանակ տեղեկացա, որ նույնը կատարվում է, տեղեկացա, որ նույնը կատարվում է, զանգեր են գալի, մի զանգեք էլի, չնայած որ տեսնեք լայվում եմ, պարզա չեք զանգի։ Միաժամանակ նույնը կատարվում է նաև Վազգենենց, Նարեկենց տանը, Նարեկ Սամսոնյանենց։ Իմնեմնիմի ոդքասթի հեղինակների եւ վարողների եւ օրենքով սահմանված ամենանվազագույն ժամին, ժամը 7-ին Նարեկը երկու փոքր երեխեք ունի, ես հիմա արագ շտապում եմ Նարեկենց տան մոտ, արագ շտապում եմ Նարեկենց տան մոտ, որ հասկանամ, թե ինչ գործողություն են կատարում։ Ստանդարտ, այսպես, փաթեթը գործողությունների՝ վախացնել ոչ որպես քննչական գործողություն, այլ որպես վախացնելու, ընտանիքին, երեխեքին, ցավացնելու, այդպես են վարվում։ Դրա գործողություն, այսպես ասած, խուզարկություն, կոշտ խուզարկություն, տունը քանդ ու քարափ անելով, անկապ տեղը լրիվ։ Որից հետո ձերբակալություն, որից հետո կանանքի միջնորդություն եւ սովորաբար այդ ամեն ինչը սկսվում է առավոտյան ժամերին։ Բազմաթիվ օրինակներով կարող եմ ասել, չգիտեմ, սկսած Արագածոտնի թեմը ադրբեջանական պատվերով նույն անձանց կողմից նույն օրվա ընթացքում այս խայտառակ գործողություններից, վերջացրած Գյումրու քաղաքապետարանի գործողությունը, սխեման նույնն է։ Այսինքն ինչ որ միակ բանը, որ այստեղ հետաքրքիր է, թե ինչ քրեական հոդված են այնուհանդերձ մոգոնել։ Չթաքցնեմ, որ տղաների նկատմամբ նախորդ քրեական հետապնդման, սեզոնային է, տենց սեզոնային քրեական հետապնդումներ են իրականացվում, նախորդ քրեական հետապնդումից հետո, երբ որ տղաները 2 ամիս խուլիգանության հոդվածով անցկացրեցին բանտում, ինքս շատ նաև աշխատել եմ նրա վրա, որ թեև կրկնում եմ, ես համարում եմ, որ օրենքին որևէ հակասություն չկա, որևէ այսպես կոնտենտ, որը, չգիտեմ, հայհոյանքներ եւ այլն եւ այլն, YouTube-ում դա հանրային մուլտիպլեքս չի, բայց այնուհանդերձ ես աշխատել եմ, որպեսզի դա էլ չլինի։ Չեմ ասում, որ իմ աշխատանքի արդյունքն է կամ ինչ որ իմ հետ կապ ունի, ամեն դեպքում որպես նաև Նարեկ Սաղաթելյանի, Նարեկ Սամսոնյանի քավոր, էդ էլ ասեմ, ամեն դեպքում Նարեկը եւ Վազգենը տարբեր ոճեր ունեին։ Նարեկը օրեն կոնկրետ ուխտ էր արել հայհոյանք եթերում չտալ ու չի տվել։ Մարդը չի տվել եթերում որևէ հայհոյանք։ Վազգենի ոճը մի փոքր այլ էր, բայց միևնույնն է, դա էլ հանցագործություն լինել չէր կարող։ Առավել եւս, որ այս պահին մենք ունենք կայացված, ճիշտ է, դեռ օրինական ուժի մեջ չմտած առաջի ատյանի ակտ խուլիգանության մասով արդարացման վերաբերյալ։ Ինչի հետ կարող է կապված լինել եւ չի կարող չկապված լինել Սերժ Սարգսյանի այդ մեծ զանգակալի, լավ, սրանով ավարտենք, ես շարունակելու եմ, ես նորից լայվ կմտնեմ, ընտանիքի մի խոսք։ Լավ, ես լայվը շարունակեմ։ Ես լայվս շարունակեմ, հենա ոնց որ վերադարձել եմ, լայվի ռեժիմում եմ, զանգի պատասխանեցի։ Ուրեմն ինչ ենք արել նաև եթերի հետ կապված իմ նեմնիմի դրված է ծանուցում, որ այստեղ կարող է լինել ոչ նորմատիվային լեքսիկա։ Ինչի հետ է կապված։ Սերժ Սարգսյանի հետ հարցը, նու, ոդքասթային եթերը, ոդքասթային զրույցը, որ տեղի ունեցավ նախորդ, այսօր ինչ է, հինգշաբթի, նախորդ ուրբաթ 6 օր առաջ, որը տենց տակնուվրա էր արել նիկոլականների ողջ, այսպես, խախտել էր նիկոլականների անդորրը, քրեական իրավունքի մասնագետները, ինձ թվում է, կհասկանան, ինչ իմաստով եմ օգտագործում այս արտահայտությունը։ Գիշերվա կեսից սկսեցին գրել և տարբեր բաներ էին թիրախավորում, նախագահի խոսքից մինչև հարթակ։ Եվ հիմնականը այ քֆուրչիներ, էս ինչ, այն ինչ, սենց ինչ-որ բաներ։ Իրականում ինձ հետաքրքիր է, թե ինչ հոդված պետք է լինի։ Միակ բանը, որ public արել են ու հաստատ դա կապ ունի, դա Ալենին էր երևի հանձնարարված այս հարթակի վրա գրոհի տեղեկատվական ապահովումը տալը, որը որ գրել էր, որ իբր իրան ինչ-որ բան է սպառնացել։ Այն բանից հետո, երբ ինքը կոնկրետ ընտանիքին ուղղված վիրավորանք էր հնչեցրել տղաների հասցեին, ոնց ասեմ, գրել էր շան տղաներ, շան տղաների եթեր գնալ, այս համատեքստում էլի, նախագահի եթեր գնալու համատեքստում շան տղաներ էր նշել, գրել, կպել և ի պատասխան դրա, նու, կոշտ լեզվով տղաները խոսում էին իր հետ կապ, իր, նու, արձագանքում էին իր այս առաջինը Ալենի կողմից տրված, այսպես ասած, առնվազն հայհոյանք կամ անպարկեշտ արտահայտություն առնվազն։ Ամեն դեպքում ոչ ընդունելի վարքագծին, են էլ լինելով պաշտոնատար, էլ չեմ էլ խոսում եմ մնացած իմաստը։ Այսինքն դնում է մարդկանց այսպիսի բան է ասում և ինչ սպասում են, որ որևէ արձագանք չի լինի։ Ես չգիտեմ, ուղղակի այդ արձագանքն էլ օրենքի սահմաններից դուրս չի եղել։ Ես իրոք հետաքրքրված եմ, թե սրա անունը ինչ են դնելու։ Չնայած այս իշխանությունները այլևս դրա կարիքը չունեն, որտեղ քրեական օրենսգիրքը նենց են բռնաբարել, որ այնտեղ տենց որևէ ամոթի կամ որևէ պարկեշտության ոչ մի տենց նշույլ չի մնացել, բայց ամեն դեպքում ինչ որ մի հոդված հո պետք է դնեն։ Ինձ հետաքրքիր է, թե ինչ հոդված են դնելու, և սա ակնհայտ ցույց է տալիս այս իշխանությունների քայլ առ քայլ, արդեն մեծ քայլերով բռնապետական, այսպես, ռեժիմ, բռնապետական ռեժիմ դառնալու քայլերը։ Ես հիշեցնեմ, էլ փաստաբաններ, էլ նու, արքեպիսկոպոսներ, եպիսկոպոսներ, եկեղեցու ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման մարմիններ, մի շաբաթվա ընթացքում երկու ընդդիմադիր քաղաքապետեր, վեհափառ հայրապետի ազգականներ, անկապ տեղը լրիվ։ Ու հետաքրքիր է այստեղ, ինձ միակ բանը, որ հետաքրքիր է այստեղ, դա լավ, երևի այսքանով սահմանափակենք, շուտով հասնում եմ, կապի մեջ ենք։ Չնայած չէ, չսահմանափակենք, կապի մեջ կվերադառնամ ուղիղ եթեր։